Ելի ժողով ուտ։ Հայլերտները Հայաստանում դարձել են մի տեսակ ավանդույթ։ Ես ուզում եմ մեր այսօրվա հայլերտը լինի քարոշչության ընթառաջ մի ակցիա, որով մենք փորձենք ճանաչողական հայլերտի միջոցով հասկանալ, ինչ խնդիրներ ունենք մենք, ինչից են դժգոհում վարքենիստները, ինչ կարող ենք մենք իրար հետ փոխել խորհրդանական ընտրություններից հետո։ Շնորհակալ եմ, որ կաք, եւ շնորհակալ եմ, որ մենք կողքին ենք։ Մենք հիմա կգնանք, այսպես կքայլենք դեպի Խաչմերուկ, այնտեղից կպտտվենք ու կգնանք դեպի Բանավան Խաղամաս։ Մեր նպատակն է շփվել հասարակության հետ։ Ընթացքում մենք զորանք միացեք, որպեսզի քաղաքացիների հետ ավելի ազատ Այո։ Շնորհակալություն, որ քայլում եք։ Շնորհակալություն ոստիկանությանը, որ մեզ ուղեկցում է։ Ոստիկանը մերն է, ոստիկանը մերն է։ Սիրելի վարքենիստներ, միացեք մեր քայլերթին։ Մենք այսօր կազմակերպել ենք արդարության քայլերթ, որը երեկվա տեղի ունեցած քայլերթի շարունակությունն է այսօր վարքենիսում։ Եվ խնդրում ենք, որ ովքեր որ ժամանակ ունեն, թող միանան մեզ։ Եվ միասին քայլենք։ Միացեք ազատության քայլերթին։ Հարգելի վարքենիստներ, միացեք մեր ճանաչողական քայլերթին։ Մեզ հետ է ժողովուրդ օրաթերթի գլխավոր խմբագիր Թագուհի Թոմասյանը։ Վարքենիս, ազատ, անկախ վարքենիս։ Սիրելի վարքենիստներ, այսօր Վարքենիս քաղաքում իր քայլերթն է իրականացնում ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Թագուհի Թոմասյանը, որը նաև հանդիսանում է ժողովուրդ օրաթերթի հիմնադիրը։ Միացեք մեր արդարության քայլերթին։ Միացեք, միացեք, միացեք։ Բանավան Թաղամասի բնակիչներ, այսօր իր քայլերթով Բանավան Թաղամաս է եկել ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Թագուհի Թոմասյանը։ Կարող եք ձեր հուզող հարցերն ուղղել ձեր թեկնածուին Թագուհի Թոմասյանին։ Բանավան լուխով, բանավան լուխով։ Ես ուզում եմ ձեզ ուղերձ փոխանցել։ Զգացվում է, որ կարծես Վարքենիսում հեղափոխությունը ուշ է հասնում։ Հեղափոխական տրամադրությունները ուզում եմ, որ ձեր մոտ իշխի։ Ուզում եմ, որ հեղափոխությունը մտնի ձեր տներ, մտնի ձեր հոգիներ, մտնի ձեր սրտեր և ձեր գիտակցության մեջ։ Առաջիկայում խորհրդանական ընտրություններն են արտահերթ։ Կատարեք ձեր դուխով քայլը և մերժեք որևէ մեկի խաթեր ընտրություն կատարելու ավանդույթը։ Ընտրություն արեք ձեր ապագայի համար, ձեր ապագայի խաթեր և ձեր երեխաների խաթեր։ Վերջ անարդարությանը, վերջ կաշառակերությանը, վերջ կոռուպցիային։ Այս հեղափոխական մոտեցումները պետք է արդեն հասնեն նաև հեռավոր շրջաններ։ Շնորհակալ եմ, որ կաք, շնորհակալ եմ, որ ապրում եք այստեղ։ Միասին եւ դուխով ցանկացած հատ կարող եք իջնել, միասին քննարկենք։ Շնորհակալություն։ Սիրելի բանավարտներ, իջեք, միացեք, ձեր հարցեր ուղեք ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Թագուհի Թոմասյանին։ Ըստով այնպես է ձեր թեկնածուն կբարձրացնի ազգային ժողովում։ Համեցեք, միացեք, ձեր հարցերն ուղեք ձեր թեկնածուին։ Տեկնածուին հաջողություն, առողջություն։ Վերջին ժողովուրդ եկեք։ Ամեն ինչ կամենայինք, որ բրսաներ եկեք։ Բանավար հաջողություն։ Արի ապգեմ, եկեք։ Արի տեղ։ Հաջողություն։ Բողոքն է, սկզի հաջողություն, ինչ տվականքն ես աստված սրտով բարին կատարա։ Հաջողություն մեզ, հաջողություն, որ դու նա կատարա։ Պատգամավոր մենք
Շնորհակալություն ընդունելության, հյուրասիրության համար, ձեր խոսքերի համար։ Շարունակում ենք մեր արդարության քայլերը։ Շարունակում ենք հեղափոխական տրամադրությունները փոխանցել դեպի Վարդենիչ։ Բանավան, դուխով։ Բանավան, դուխով։